Երևանի կենտրոն համայնքի ընդհանուր իրավասության դատարանում առավոտյան մեկնարկել է 10-ի գործ անունը ստացած դատաքննությունը։ Այն պետք է մեկնարկեր ավելի վաղ, սակայն դատավարական կողմի մի մասը ծանոցագիր չէր ստացել և չէր ներկայացել նիստին, որի պատճառով նիստը հետաձգվել էր։ Գործը կապված է Սյունիքում ստեղծված անվտանգային իրավիճակի դեմ բողոքող սյունեցիներին մեկ գիշերվա մեջ ձերբակալությունների դեմ բողոքող ցույցի օրվա հետ։ Թեև ցույցը մարդաշատ էր, ամբողջ 10 անձի առաջադրվել է մեղադրանք բողոքի ցույցի ժամանակ վարչապետի հասցեին հայհոյ հնչեցնելու համար։ Սա ճնշման հերթական դրսևորումն է, ինչպես նախկինում ենք բազմիցս ասել, եւ վերջի զարգացումները ցույց է տալի, որ նման տիպ ճնշումները գնալով շատանալու են։ Նորից եմ ասում, սա երկակի ստանդարտներ է եւ անհիմն ապօրինի բռնաճնշում։ Այս գործով որպես ամբաստանյալ ընդգրկված հոյ դահայաստանի գերագույն մարմնի անդամ Բագրատ Եսայանը նախորդ դատական նիստից առաջ լրագրողներին ասել էր, որ թեև ինքը գործում նշված արտահայտությունը չի արտաբերել, այնուամենայնիվ չի նշանակում, որ նման բնորոշման հետ ինքը համաձայն չէ, ինչը այս դատական նիստի ընթացքում ևս մեկ անգամ կրկնեց։ Բագրատ Եսայանը մի քանի անգամ կրկնելով մեղադրանքի հիմքում դրված արտահայտությունը, կասկած հայտնեց, որ այն սեռական բնույթի է եւ առաջարկեց դատարան հրավիրել լեզվաբանների։ Եթե դա է ինձ առաջադրված մեղադրանքի հաստական հիմքը, ես ուզում եմ սա պարզաբանվի, այն կարող ենք լեզվաբան գործակետ հրավիրել պարզաբանելու համար, արդյոք տղամի բոլը սեռական բնույթի արդյունք է, թե դա կարող է ընդամենը լինել դնշագիր, դա կարող է լինել գնահատական, դա կարող է լինել իրականության արձանագրում, մեղադրվում եմ նաև ոստիկաններին սեռական բնույթի հայանքներ տալու մեջ տևական ժամանակ, արդյոք տղամի փող արտահայտությունը սեռական բնույթի հայանքը նաև ոստիկաններին է տալու։ Ամբաստանյան Նարեկ Մանթաշյանը ևս սկսեց Բագրատ Եսայանի կարծիքը, հավելելով, որ այս գործի միակ պատճառը այն է, որ մեղադրվողները հաճախ քաղաքական ակտիվություն են ցուցաբերում։ Ինքս կրկնում եմ, չեմ արտահայտել այդ խոսքերը, բայց բոլոր արտահայտողներին քաջալերում եմ, ողջունում եմ եւ կիսում եմ նրանց կարծիքը։ Դատական նիստի սկզբում, ինչպես հարկն է, կողմերի ներկայացումից հետո մեղադրող կողմն անդրադարձել է առաջադրված մեղադրանքներին, որից հետո դատախազ Բեկլարյանը սկսեց ներկայացնել զեկույցներ, որոնց մի մասը ըստ պաշտպան Ռուբեն Մելիքյանի չեն վերաբերվում մեղադրվող 10 անձանց։ Պաշտպանը նկատեց, որ բոլոր զեկույցները ստորակետի ճշգրտությամբ կարծես գրված լինեին նույն ձեռագրով։ Մի շարք ամբաստանյալներ այս ականհայտ քաղաքական գործով բարձրացրեցին մի շատ կարևոր հարց, որ մեզ համար հասկանալի չէ մեր վստահորդների ներկայացված մեղադրանքներից շատերը, եւ շատ կարևոր հանգամանք կարծում ենք նաեւ քննարկվեց, դա այն է, թե այդ երբանից օրինակ ձուն ետելը խաղաղ ակցիայի շրջանակներում դարձավ հանցագործություն, բազմաթիվ զեկուցագրեր հրապարակվեցին, ճիշտ է, դրանց մի մասը վերաբերելի էր, մի մասը վերաբերելի չէր, բայց մենք բոլորս համոզվեցինք, որ կարծեք թե մեկ անձ էր այդ ամեն ինչը դրել, որտեղ նույն ձևակերպումներն էին, հավքիտներ եւ այլ առարկաներ, որովե մեկի մտքով չանցավ, որ գրի օրինակ շշեր եւ այլ առարկաներ։ Դատական նիստը հետաձգվեց մինչեւ 2022 թվականի հունվարի 19-ը։ Անինա Հապետյան, Բարույներ Սիսյան, Երկիրն այսօր։